Արման Աթոյան, ծնվել է 1985 թվականին։ 2001-ից մինչև 2005 թվականները սովորել է Երևանի պետական համալսարանի մաթեմատիկայի ֆակուլտետում։ 2005-ից մինչև 2007 թվականները ավարտել է նույն ֆակուլտետի մագիստրատուրան։ 2008 թվականին հիմնել է X-Tech ընկերությունը։ 2012 թվականից City-Bucks-ի համահիմնադիր։ 2014 թվականից Arlupa-ի համահիմնադիր։ Դպրոցական տարիքում ես հասկացել էի, որ ուզում եմ զբաղվեմ ծրագրավորմամբ, կարող է որոշակի ֆիլմեր նաև ազդեցություն էին ունեցել իրանց ոնց որ կողմից, եւ համալսարանում այդ տարիներին դայքասի դասընթացներ էր անցկացնում ծրագրավորման, առաջ տարին չընդունվեցի, երկրորդ տարին ընդունվեցի Synergy դասընթացներին, ավարտելուց հետո եկա նորից դայքասի դասընթացներին ընդունվեցի արդեն երկրորդ տարուց, եւ երբ որ ավարտեցի համալսարանը, այդ ժամանակ իրենք առաջարկեցին ընդունվեմ որպես կրտսեր տեստավորող։ Իսկ հետագայում թե ոնց այդ վերափոխվեց բիզնեսը, այդ արդեն 2008 թվականն էր, երբ որ լայքս ընկերությունը կրիզիսի պատճառով փակվում էր եւ ընտրության առաջ էի կանգնած։ Գնայի աշխատեի ուրիշ տեղ, թե ոնց որ հիմնեի իմ սեփական ընկերությունը, բայց այդ միտքը, որ ինչ որ մի բան ստեղծեմ ինքնուրույն, այդ միտքը տանում էր այնտեղ, որ ստեղծեմ սեփական ընկերություն։ Արտաշես երկրորդ արքայից արքա։ Դեռ 2008-ին, երբ Արման Աթոյանը հիմնեց X-Tech ընկերությունը, հիմնական շեշտադրումը կատարվեց ժամանակին համընթաց քայլելու եւ նորարարություններ կիրառելու վրա։ Արդյունքում արդեն 2014-ին ստեղծվեց Arlupa բրենդը։ Լրացված է վիրտուալ իրականություն կոչվող համակարգերը հնարավորություն են տալիս մարդուն հայտնվելու իրականին նմանվող աշխարհում, որն ամբողջովին ստեղծել են ծրագրավորողները։ Այս նոր տեխնոլոգիայի գլխավոր ձեռքբերում այն է, որ մարդը վիրտուալ տարածքում ոչ թե պարզ դիտորդ է, այլ ակտիվ գործող այդ իրականության անբաժանելի մասը։ Այսօր Arlupa-ն զբաղվում է AR եւ VR տեխնոլոգիաներով խաղերի եւ հավելվածների ստեղծմամբ, առաջարկում է սեփական VR ակնոց սաղավարտներ։ Դրոշը դիմացնա վերցնեք այդ դրոշը, գնաք հասնեք դրոշը վերցնեք։ Վերցրեք դե պիսային։ Ստեղծենք տարբերվող բաներ, ստեղծենք զարմացնող բաներ, այսինքն ըստ մեզ ոնց որ ամենակարևորը ինչ որ ժամանակի հետ առաջ շարժվելն է ու ժամանակին հավասար, ոչ թե հավասար մեր իրականության մեջ, այլ աշխարհի իրականության մեջ տենց պրոդուկտներ ստեղծելն է։ Առաջի քայլի համար առհասարակ փող պետք չի։ Նու եթե չենք խոսում իհարկե hardware արտադրելու կամ ասենք սարքավորումներ արտադրելու բաներից, որը միանշանակ ծախսել է ընդդրում, բայց եթե մարդը ասենք հավելված է ստեղծում, կայք է ստեղծում, այսինքն IT բիզնես է ստեղծում, որը որ հեռախոսի մեջ է կամ կարելի ասել ինտերնետում է, այդ դեպքում իրան տենց գումարներ պետք չեն։ Ասենք բիզնես համարվում է, որ շենք է, շինություն է, ավտոներ է, բան մեջը լիքն է, այդ է բիզնեսը, մարդկանց նկատմամբ եղե, հիմա փոխվում է։ Հիմա սկսում են հասկանալ, որ չէ, կարող է ինչ-որ մի քանի հոգանոց թիմը կարողանա միլիոնավոր դոլարի արժեք ստեղծի։ Սիլիկոնային հովիտը ինքը Իրանով արտադրամաս է, այնտեղ ասենք օրեկան կարող է 10-20 հատ ինչ-որ նոր պրոյեկտներ դուրս գան, որը շատ կարճ ժամանակում դառնան միլիոնանոց կամպանիաներ։ Մեր մոտ բացակայում է այդ երևույթը, այսինքն հասարակությունը դեռ չի ապրում դրանով, որը ըստ ինձ պետք է ամեն ինչ անենք, որ փոխենք, այսինքն հիմար հնդկական սերիալների փոխարեն պետք է ցույց տան այն կամպանիաներին, որոնք որ այսօր ինչ-որ բան են անում, ինչ-որ բան են ստեղծում եւ երեխաների մոտ այդ հետաքրքրությունը առաջանա փոքր ժամանակվանից։ Նույն այդ երկրներն, որտեղ ինվեստիցիոն դաշտերը զարգացած է, դրանք պետական փողեր չեն։ Դրանք մասնավորի փողեր են, բայց ի տարբերություն ստեղի ներդրողին կամ նույնիսկ բանկին, եթե ասենք դու առանց գրավի ոչ մի բան չես կարող անես, այնտեղ տենց չի, այնտեղ ասենք մարդիկ ու ռեալ կա, ես ասենք տեսնեմ տարբեր դեպքերում PowerPoint պրեզենտացիայով, ասենք $1 միլիոն ինվեստիցիա են ստացել, որը մեր համար ասենք Հայաստանի պայմաններում այդ երազանքը չի կարելի։ Բացի այդ կա անկալումը։ Ստեղի մարդիկ դեռ ոնց որ չեն հասունացել, չեն պատկերացնում $1 միլիոն իրանք դնեն, կարող է չլինի, որովհետև այդ $1 միլիոն կարելի է ինչ-որ շենք սարքել, ծախել կամ ասենք ինչ-որ մի բան ներկրել ու այդ հաստատ փողը կգար հետ։ Ստեղ այդ ինչ-որ ժամանակ պետք է անցնի, այդ մարդիկ կարող է իրանք էլ պետք է գնան տենց դուրս գան, որ իրանց մոտ է փոխվի այդ պատկերացումները։ Բայց այն ինչը կարող կառավարությունը աներ ըստ ինձ, ինչ-որ երաշխիքներով փորձել այդ ֆոնդերին բերել Հայաստան։
Արման Աթոյանի եւ թիմի ամբիցիաները շատ մեծ են։ Միջազգային ասպարեզում հզոր մրցակիցներ ունեն։ Որոշ մրցակիցները իրենց ընկերությունները վաճառել են 8-ից 10 միլիոն դոլարով։ Մյուսները ստացել են մինչև 5 միլիոն դոլարի ներդրում։ Այս ուղղվածությունը շատ մեծ է դառնալու, այսինքն մոտավորապես ինքը գնահատվում է 120 միլիարդանոց շուկա է ելնելու մինչև 2020 թվականը։ Եվ 2014-ին, երբ որ մենք սկսում ենք, մենք հասկանում ենք, որ մենք պիոներություն ենք անում, այսինքն այդ ժամանակ ֆինանսական առումով ինքը այդքան է ոնց որ հետաքրքիր չէ, դե մարդիկ չեն հասկանում այդ տեխնոլոգիան, չեն տեսնում կիրառումը իրանց ոլորտներում, իրանց բիզնեսներում։ Արման Աթոյանը, որպես զարգացման հիմնական խոչընդոտ, առանձնացնում է մարդկային ռեսուրսի խնդիրը, որպես կանոն, կադրեր պատրաստում են հենց ընկերությունները, քանի որ բարձրագույն ուսումնական հաստատություններն այս առումով թերանում են։ Նույնիսկ կադրային փոփոխություններ է պետք համալսարաններում անել, պետք է արժևորել այդ աշխատանքը, որպեսզի օրինակ մարդը ընտրության առաջ կանգնի, ասենք որոշ ինքը գնում է աշխատի, ասենք մեր առաջադեմ ընկերությունում աշտաբար ստանա, թե ինքը կդասախոսի եւ ասենք այդ նույն գումարը կաշխատի կամ կարող է մի քիչ եւ նաեւ իր ստատուսը հասարակության մեջ կլինի բարձր։ Համար 1 խնդիրը դա իրականում կրթական համակարգն է, որ կրթական համակարգը ինքը երբ որ ուսանողը ավարտում է բուհը, ինքը դեռ պատրաստ չի այս շուկայի պահանջները բավարարել։ Դրա համար կարակ ասենք այդ գաղտնիք չեմ բացում ես, ցանկացած աշխատանքի հայտարարությունների կայք կարակ բացեք, տեսնեք որ հարյուրավոր IT բաներ կա, աշխատատեղեր կա։ Երկրորդը, եթե վերցնենք լայնամասշտաբ զարգացման առումով, այստեղ մի քիչ խնդիր կա, որովհետև կարող է այն արտադրանքը, որը որ ստեղծվում է, շատ դեպքերում հարկավոր է մի հատ նախնական ոնց որ տեստավորում անցնի, լոկալ շուկայում, հետո նոր գնա դուրս, որովհետև հակառակ դեպքում ծախսերը շատ մեծ է, եթե հիմա մենք ինչ-որ մի բան ուզում ենք դուրսը ներկայացնենք, դրա ծախսերը մեր համար շատ ավելի մեծ է, քան թե Հայաստանում այդ անելը։ Նաև վրա խնդիր կա, որ հայկական բիզնեսները, հայկական տարբեր ծառայությունները շատ դեպքում չեն կիրառում այն լուծումները, որոնք որ ստեղծված է ստեղ։ Այսինքն Հայաստանում արտադրած տարբեր ընկերություններ կան, որոնք որ արտապատվիրում են անում այլ երկրների համար, բայց իրանց սպառումը ստեղ չկա։ Այդ շատ կօգներ, եթե ստեղ ասենք ինչ-որ շուկայում իրանք ունենային իրանց ներկայությունը եւ երրորդը ըստ ինձ որ կարանք համարենք որ այդպես լուրջ խոչընդոտում է, ըստ ինձ այդ ֆինանսական միջոցների հասանելիությունն է։ Ըստ ինձ եթե ուզում ենք իրականում հեղափոխություն անենք, IT ոլորտում իհարկե, պետքա գնանք լուրջ քայլերի, դրանցից մեկն է օրինակ մասսայական մարդկանց այս ոլորտում հետաքրքրություն բերելը եւ նաեւ ըստ ինձ կարող է մի քիչ միտքը տարօրինակ է, բայց ըստ ինձ հեռուստացույցով կարելի է ծրագրավորում դասավանդել եւ հասարակության լայն շերտերին հասցնել ինչ IT-ին եւ նույնիսկ եթե վերցնենք մենակ հաջողության պատմություններ ամեն օր քնելուց առաջ, ասենք այլուրից հետո ներկայացնելը կարող շատ դրական օգուտ ունենա, որտեվ այսօր մենք կարող է սիլիկոնային հովտի մասշտաբներով տենց ինչ-որ մեծ բաներ շատ չունենք, հարյուրավոր միլիոնանոց ընկերություններ եւ այլն, բայց մեր իրականության մեջ կան հաջողված պատմություններ, կան մարդիկ, ովքեր որ ինչ-որ արժեք են ստեղծել, ինչ-որ արժեք են ստեղծում, այդ մարդկանց պետք է անընդհատ ցույց տալ։ Որտեվ այսօր շատ ժամանակ դու չես կարող ասես երեխային, դու գիտես դու սովորի որ դառնաս Ստիվ Ջոբսը, ու ասի այդ ձև չկա Ստիվ Ջոբսը Ամերիկայում է սովորել, ես իմ Ստենֆորդա սովորել եւ այլն։ Բայց այն դեպքում, երբ որ ինքը տեսնում է իր կողքի հարևանի տղան, ասենք առել է մի հատ ինչ-որ թանկ ավտո, այդ շատ լավ օրինակ է։ Ինքը միանգամից հասկանում է, ծրագրավորողը լավ ավտո է առել, ուրեմն սա ստե փող կա։ Տեխնոլոգիան կիրառելի է բոլոր ոլորտներում։ Արման Աթոյանի թիմը, գործակցելով Ավստրիայի կրթության նախարարության հետ, մի քանի դասագրքերի համար ստեղծել է լրացված իրականության մոդուլներ։ Առաջարկել են նաև մեր կրթության նախարարությանը, բայց արձագանք դեռևս չկա։ Մեր ընդդեմի գործընկերները հիմա թողարկում են արդեն գիրք, որը Արիկա է կոչվում։ Այդ գիրքը արդեն փոքր գիրք է ինքը, բայց 10 լրացված իրականության մոդուլների ունի իր մեջ, որպեսզի երեխաները կարողանան այդ ֆիզիկական երևույթները տեսնեն AR-ով։ Այսօր, ասենք այլասի բոլոր երկրների համար ստարտը ինչ-որ հավասար գծի է, որտեղ այդ տեխնոլոգիաները նոր են սկսում, դրանք մենք ինչ-որ որ հիմա ստեղ զբաղվում ենք, այդ մեր արածը, որ մենք ցույց ենք տալի ԱՄՆ-ում, այնտեղ կարող զարմանան, ասեն, ինչ լավ բան եք սարքի։ Այսինքն, որպես փոքր երկիր այդ հնարավոր է մանևրել, արագ անել եւ դրանով գրավել մեծ ընկերությունների ուշադրությունը, ասենք այսօր Facebook-ը, Google-ը, Microsoft-ը զբաղվում է դրանով։ Եթե այդ մեսեջը մենք հասցնենք իրանց, որ գիտեք, մենք ուզում ենք գյուղատնտեսությունը հեղափոխենք, սենց շատ հավանական է իրանք հետաքրքրված լինեն մեզ աջակցելու այդ գործում, որտեվ շատ դժվար է, ասենք, Ամերիկայի մասշտաբով ինչ-որ մի հատ պրոյեկտ անել, քան թե փոքր երկրի հետ համատեղ ոնց որ մի հատ ինչ-որ էքսպերիմենտալ բաներ անել։ Ճապոնիայում
եթե դու աշխատում ես, ասենք ինչ-որ մի հատ ընկերությունում, ընտրենք, ասենք Hyundai-ում, եւ դու որոշես, որ գնաս, ասենք ընդունվես այլ ընկերություն, ասենք Mitsubishi, հա, այդ դեպքում ոնց որ անկախ քո պաշտոնից զբաղացրած դիրքից դու ուր էիր հասել, դու գնում ես այնտեղ, սկսում ես ոնց որ սովորական բանվորից։ Դրա դրամաբանությունը հետեւյալումն է, որ դու այս ընկերությունում ինչ-որ արժեք ես, հա, ստեղծել, որ հասել ես ինչ-որ մի բանի, բայց այն մյուս ընկերությունում ուրիշ մարդ 5 տարի ինչ-որ բանի հասնել, դու չես կարող գաս մի անգամից իր գլխին նստես։ Այս շատ լավ ձևաչափ է, ինձ թվում է լավ կլիներ մենք ոնց որ մեր վրա վերցնենք Հայաստանում կիրառենք, որովհետև կարող է եւ այն պատճառը, որ մենք ասենք շատ ենք շտապում, փորձում ենք շատ արագ հարստանանք կամ փորձում ենք շատ արագ ինչ-որ մի բանի հասնենք, այդ շատ դեպքերում մարդկանց որոշակի գիտելիք ձեռք բերելու դեպքում վրազ մղում է, որ իրենք գնան ուրիշտեղ ինչ-որ մի քիչ ավել փող ստանան, հետո տեյցը գնան մի քիչ ավել փող ստանան, այդ շատ խանգարում է IT-ում, որովհետև դու կարող ես 2 տարի ինչ-որ մի հատ արժեք ուզենաս ստեղծես ու ասենք ճանապարհի 70% անցած լինես ու ամենադժվարը իրականում վերջի 10%-ն է, բազմիցս մենք համոզվել ենք, մեկը գա ասի, գիտես, ինձ լավ առաջարկ են արել, ես գնում եմ։ Մեղադրելու չի, որովհետև մարդը ուզում է ոնց որ ավելի շուտ աշխատի, բայց դու իրան եթե դաժե փորձում ես ցույց տաս, որ մենք այս 2 տարին էս սարքում էինք, որ հեսա լավ ալնելու, ցաղից համար լավ լինելու, այդ դեպքում շատ մեր իրականության մեջ չի աշխատում։ Բայց երևի էտել էլի ինչ-որ կրթության կամ ինչ-որ բանի կոմպոնենտ է, որ մարդիկ պիտի պատասխանատվություն ունենան իրանց սարքածը մինչև վերջ հասցնելու։ Ինձ թվում է նաև եկել է նախորդ սերնդից, այսինքն նախորդ սերունդը այդ բանին շատ հակվածություն ունեցել է այդ ֆինանսական եւ դες գաղափարային քիչ ա եղել ոնց որ մտածողությունը, իրանք ասում են նույն կավածնողն է ասում, որ քեզ մնաց այդտեղ, եթե ասենք արած գնաս այն մյուս ընկերություն ու ստանաս ավելի շատ, այդ մարդու վրա էլ է այդ ազդում։ Այսինքն այդ մեծ պատկերը, որ ինչ-որ մի բան սարքում ես, որը որ այսօրվա համար չի, այլ դու կարող ես 2 տարի հələ պիտի չարչարվես, այդ փիլիսոփայությունը մեր մեջ շատ բան է, թույլ է։ Երբևիցե մտածել ես, որ դու կարող ես շատ վատ զենք ստեղծես, վիրտուալ իրականություն, լրացված իրականություն, որը ոչ թե հարևան երեխուն, այլ հենց քո երեխեքին կարա տանի լրիվ ուրիշ դաշտ եւ կտրի իրական կյանքից եւ արժեքներից։ Այդտենց կարող է Ford-ին էլ էին ասում, բայց ավտոն, որ դու սարքում ես այն ձիերը, բան ինչ պիտի լինի եւ այլն, ինձ թվում է այդ չէր կանգ։ Ոնց պրոգրեսը ինքը այնպես բան է, որ չի կանգնում նախ, երկրորդն էլ այդ մտավախությունները, բան, այդ ոնց որ ասենք ինչ որ հին ժամանակ մարդիկ կարող ասում էին, չգիտեմ, ասենք ես իմ ճաշը չկերար, կինդ գեշ կլինի, բան, այդ տիպի բան է, էլի, այսինքն մարդիկ տեխնոլոգիան ինքը անընդհատ զարգանում է, պետքա ճիշտ կիրառել։ Բայց դու հակառակը մտածի, որ քո երեխան, որը ասենք կարող է ապրում է սահմանամերձ գյուղում, ինքը կարա վաղը ասենք Ստենֆորդի լաբորատորիայում վիրտուալ, ասենք դասանի։ Այսինքն ոչ թե նայենք մենակ են, որ այդ վատ է, տենց երեխան գնաց վիրտուալ իրականություն, մտածենք են, որ մեր այսօրվա ասենք շարժվելու լիմիթը, որ մենք ասենք չէ, ամենապարզ դեպքում ասենք ԱՄՆ գնալը $1500 ծախսա, դու ասենք վաղը կարող ես ցանկացած կոնֆերանսի մասնակցես, ասենք $2 քո վիրտուալ ավատարը այնտեղ լինի։